Բարի լույս եւ բարի գալուստ հրապարակ։ Մենք նորից հրապարակի պատշգամբում ենք, որ ամեն օր առավոտյան տեղի է ունենում հրապարակի ժողովը։ Լրատվական դաշտում ընդունված է մրցակցությունը։ Լրագրողները պատրաստ են լավ նյութի համար ցանկացած զրկանքների, իսկ լավ հարցազրույցի համար էլ ավելի։ Լրատվական դաշտում կան այսպես կոչված նյուզմեքերներ, մարդիկ, ում խոսքը միշտ հետաքրքիր է մեր դաշտում, եւ իրենց ասուլիսների մասին ինֆորմացիան մեծ իրարանցում է առաջացնում լրագրողների շրջանակներում։ Երկու շաբթի մենք տեղեկություն ստացանք, որ Սերժ Սարգսյանը պատրաստվում է ասուլիս անցկացնել։ Պատկերացրեք, թե ինչ էր կատարվում խմբագրությունում եւ որոշում էին, թե ինչ հարցեր պետք է տան երրորդ նախագահին։ Բարև ձեզ, հարգելի գործընկերներ։ Վահե Մակարյանը իր հեղինակային հաղորդաշարում անդրադարձել է հենց այդ ասուլիսին եւ համատականներ տարել Նիկոլ Փաշինյանի եւ Սերժ Սարգսյանի միջեւ։ Մանրամասները կարող եք դիտել Հրապարակ TV-ում։ Հուսով եմ կհանդիպենք, եթե մինչ այդ Հայաստանում Լեդի Բագը վարչապետ դարձած չլինի։ Ես ձեզ դեռ 3, օի դեպ դեռ 3, Կորյուն Սիմոնյանի հեղինակային հաղորդումը Հրապարակ TV-ում։ Եվ արդյոք այս սկզբունքը աշխատում է նաև պետական այլ ոլորտներում։ Այս հարցին պատասխանողը դուք եք։ Անուշ Դաշտենցին հաջողվել է Facebook-յան բոլոր գրառումները ամփոփել մեկ նյութում։ Շատ հետաքրքիր է ստացվել, քանի որ մենք բոլորս գիտենք, որ Facebook-ը մեզ անգամ փոխարինում է իշխանությանը, որովհետև այնտեղ ենք մենք առաջինը տեսնում մեր ընտրյալների կարծիքը եւ հարցազրույցները։ Ողջույն, ես Անուշ Դաշտենցն եմ եւ հետ այսօր սկսելու եմ Հրապարակ TV-ով իմ հեղինակային Facebook-յան շաբաթ հաղորդաշարը։ Ես իհարկե մասնակցել չեմ, բայց կարծում եմ, որ Կարեն Մարտիրոսյանի հաղորդումը տուգանային հրապարակը շատ լավ է ստացվում։ Մարզական անցուդարձի մասին Կարենի հայացքը շատ հետաքրքիր եւ նորովի է հնչում։ Եթերում տուգանային հրապարակն է, ես Կարեն Մարտիրոսյանն եմ, մարզական անցուդարձին հետևեք Հրապարակ TV-ի եթերում։ Օրը ամփոփում է Արմինե Օհանյանը, խմբագրում է Արմինե Օհանյանը իր տեսաշարով։ Նա փորձում է իր խմբագրականները, որոնք տեղ են գտնում հրապարակ օրաթերթում, վերածել տեսաշարի եւ ձեզ ներկայացնել հակիրճ 3 րոպեանոց հոլովակով։ Բարև ձեզ։ Կրթության նախարարը Facebook-յան գրառում էր առնել այն մասին, թե ինչպես են պատրաստվում վերսկսել դասաпроцеսը բուհերում եւ դպրոցներում։ Սոնա Ադամյանը փորձել է պարզել, թե ինչպես են կատարվելու հեռավար ու արկա դասաпроцеսը միաժամանակ, ինչքան գումար է դրա վրա ծախսվելու։ Օրինակ մենք չգիտեինք, որ Zoom ծրագիրը իրականում վճարովի է։ Եթե դուք երբևէ տեսել եք մեր թերթը եւ ձեռքում բռնել եք, ապա նկատել եք, որ առաջին էջում մենք նյութեր չունենք, այստեղ զետեղված են միայն մեր լուրերը։ Դրանք այն էքսկլյուզիվ ինֆորմացիան է, որ մեր լրագրողներին հաջողվում է օրվա ընթացքում հայտարարել։ Ու հավատացեք, սա մեր ամենակարևոր նյութերն են։ Ցավոք, նրանք հայտնվում են արդեն ուշ երեկոյան, եւ ես չեմ կարողանում նրանց տալ անոնս, այսինքն ձեզ դրանց մասին պատմել, բայց ամեն առավոտ հրապարակ ԵՄ-ի կայքում կարող եք ժամը 7-ից կարդալ այդ լուրերը։ Այսօր այսքանը կհանդիպենք վաղը, նույն տեղում, նույն ժամին, նոր նյութերով։ Հաջողություն։ Լրագրող։ Չեմ կարում դες նստեմ։ Սպասեմ, հա։ Սպասեմ։ Սպասի, նեմ չեմ ցույց տալու։ Սոնի դոջե։